Մենք գիտենք, որ երկրորդ անգամ հնարավոր է մասնակցել ու անպայման կմասնակցենք։ Եվ այսպես դիմավորում ենք մեր մյուս մասնակցին, Լեոնիդ Այվազյան, քաղաք Երևան։ Բարև ձեզ, պարոն Այվազյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարի երեկո։ Պարոն Այվազյան, այստեղ նույնպես ձեզ հարցեր են տվել եւ դուք պատասխանել եք եւ պատասխաններից մեկը մանկապարտեզի հանդեսի ժամանակ ում դերն եք խաղացել գայլի, այնուհետեւ շարունակում եք պատմությունը, ընկերոջս գլուխը կոտրել է մաթորով եւ ինչ որ կա գալիտակ եմ մնացել, գալիտակ եմ անկել, այո։ Հետաքրքիր պատմություն է, միգուցե մանրամասնեիք։ Ինչպես միգուցե մանրամասնեիք, ասում եմ, հետաքրքիր պատմություն։ Մանկապարտեզից տարան լագեր, չեմ հիշում ինչ գյուղ էր։ Այնտեղ կալ կար, ահա, ծորենը լցնում էին, եզը գնում էր, ինչ որ ծորենը կոտրում էին։ Ես էլ շատ անկարգ էի, վազում թռնում էի։ Անգա նույնիսկ եզը եկավ, քիչ էր մնում տրոր էր, զորո-զորով ինձ մի կերպ հանել են։ Հասկանալի է, Փաստորեն, ես չհասկացա ինչ կապ ուներ այդ պատմությունը մանկապարտեզի գայլի պատմության հետ։ Մանկապարտեզի ինչի՞։ Գայլի, գայլի։ Գայլի պատմության հետ, որովհետև հարցը մանկապարտեզի հանդեսի ժամանակ ում դերն եք խաղացել։ Դուք նաև ասել եք գայլի, այնուհետև պատմեք գալի պատմությունը։ Մանկապարտեզի ժամանակ իմ տղայի մանկապարտեզը գնացի ձմեր պապի Ձմեր պապին չեր եկել։ Ժողովուրդը սպասում էր, երեխեքը սպասում են, ես ստիպված ձմեր պապի շոր ուզեցա հագնեմ, բայց գալի շոր կար այնտեղ։ Հասկանալի է, շնորհակալություն։ Գալի շորը հագ։ Ձմեր գալի շորը, դո։ Շնորհակալություն, հետաքրքիր։ Թրաշով գալի։ Շնորհակալություն հետաքրքիր պատմության համար։ Ինձ թվում է կարելի է սկսել։ Սկսենք։ Ուրեմն, պարոն Այվազյան, առաջին փուլ 1 րոպե։ Եթե ծիծաղեցնեք, կվաստակեք 5000 դրամ։ Պատրաստ եք։ Ժամանակը գնաց։ Մութ ու ցուրտ տարիներին չկար աշխատանք, նավթի հերթ էին կանգնում, ուտում կար կատնակ, բայց անկախ էին կատվել, ծվարտով այդ Հաղորդի ուրախ։ Պարոն Այվազյանը ծիծաղեց բոլորին, վաստակեց 5000 դրամ ծափարություն էր։ Լսեք երկրորդ փուլի կանոնների մասին։ Երկրորդ փուլում ունեք 1 րոպե ժամանակ կրկին։ Եթե ծիծաղեցնեք, կվաստակեք 25000 դրամ, բայց եթե չծիծաղեցնեք, կկորցնեք ձեր վաստակած 5000 դրամը։ Եղավ։ Գնում ենք այդ քայլին։ Այո։ Երկրորդ փուլ Եվ 1 րոպե։ Անարակը։ Սկսեցինք։ Ջուխտակ շամամները դրած կոտոցում, կոտրատվելով դու քայլում ես փողոցում, կարճ ես հակել, թույլ ես տալի մարմինդ, տղաներին գայթակղում ես հենց ինքդ, անցորդներին աչքով ունքով ես անում, կրկեսի մոտ ինքդ քեզնով հիանում, սակարգում ես, վիճում մատուցման գինը, Գերադասում նոր մեքենա, ոչ հինը։ Թե մեկը առաջարկի իր գիրկը, մի հապաղիր, իսկ ուն թռիր իր գիրկը։ Գուցե մեկը ցանկանա քեզ կին տանի, եւ իր կյանքում որպես կին նա քեզ գտնի, հավատարիմ դու կլնես դու այդ մարդուն, նա քեզ կտա երջանկություն, երջանկություն։ Կանցնեն ամեն։ Հայկը ծիծաղեց։ Հայկը ծիծաղեց պարոն Այվազյանը։ Վաստակեց։ Բայց չեն կարող այդ օրերը երբեք կյանքում մոռացվել։ Բրավո, պարոն Այվազյան, դուք հենց որ ծիծաղեցրեցիք Հայկին եւ վաստակեցիք 25000 դրամ ծափարություններ։ Պարոն Այվազյան, դուք արդեն ունեք 25000 դրամ։ Եթե մասնակցեք 3-րդ փուլին, հա, այնտեղ ձեզ կտրվի 1 րոպե ժամանակ,
Եվ եթե ծիծաղեցնեք, կվաստակեք 50,000 դրամ, բայց եթե չծիծաղեցնեք, կկորցնեք ձեր վաստակած 25,000 դրամը։ Պատրաստ եք կորցնել 25,000 դրամ ծիծաղեցնելու դեպքում, այո։ Այո։ Մեկ րոպեն գնաց։ Երազում ես ես կարթով ծովից մի զուգ բռնեցի, շատ փոքրիկ էր և իսկույն նորից ծովը նետեցի։ Պոչը շարժեց ու գնաց, ասաց, ապրես դու բալիկ, ինչ ես ուզում, ես բոլորը կտամ քեզ, շատ բարիկ։ Ստոպ, ստոպ, 50,000 դրամ պարոն Այվազյանը հաշտում է և ծաղեցում է Հայկին։ Մենք ունենք դեռ 4-րդ փուլ, եթե 4-րդ փուլի ընթացքում դուք ծիծաղեցնեք Գարիկին և Հայկին, նրանցից որևէ մեկին, կվաստակեք 100,000 դրամ, իսկ եթե ոչ, կկորցնեք ձեր վաստակած 50,000 դրամը, պատրաստ եք? Այո։ Բրավո։ 4-րդ փուլ, 1 րոպե, 100,000 դրամ, սկսեց։ Հան 7 տարի սպասել եմ, որ քեզ դու տանեմ, հիմա եկել է պահը, եկել եմ քեզ տուն տանեմ, 7 տարի ես քեզպես սիրել եմ ու տանջվել եմ, բայց ծանկացել եմ համբուրել, բայց ամոտից մեռել եմ, հանդը արդեն հանձել եմ, խոտը դիզել կարձել եմ, արի գնանք յարասենք, խոտի վրա սեր անենք, այ համբուրել, Ստոպ, Գարիկը ծիծաղեց, Գարիկը ծիծաղեց պարոն Այվազյան, Գարիկը ծիծաղեց և դուք վաստակեցիք 100,000 դրամ ծափարություններ։ Պարոն Այվազյան, շնորհավորում եմ, դուք վաստակեցիք 100,000 դրամ ծիծաղեցնելով Գարիկին, Գարիկ, ինչու Գարիկ, ինչու ծիծաղեցի։ Ես խոտի վրա սեր անելը ինձ համար խորձ հնչեց դրա համար մի քիչ։ Լավ, հարցս ուղեմ պարոն Այվազյանին, պարոն Այվազյան, դուք ունեք 100,000 դրամ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, եթե մասնակցեք 5-րդ փուլին, ապա այդ փուլի ընթացքում, եթե 1 րոպե ընթացքում ծիծաղեցնեք, կվաստակեք 250,000 դրամ, իսկ եթե ոչ կկորցնեք ձեր վաստակած ամբողջ գումարը, այսինքն 100,000 դրամը, ես խորդ կտամ վերցնել գումարը։ Եղավ, ես համաձայն եմ։ Ծափարություն։ Շնորհավորում ենք պարոն Այվազյանին, այսօր նա կանխիկ հումոր հաղորդումով շահեց 100,000 դրամ։ Պարոն Այվազյան, Հայկից և Գարիկից կարող եք ստանալ ձեր վաստակած գումարը։ Շնորհակալություն մասնակցության համար։ Շնորհակալություն։ Պետք է շահած գումարը դնեմ, ավելի շատ տպագրեմ այդ երկերից, որպեսի ամբողջ քաղաքը երկի։ Եվ ենդեղ հետաքրքիր բան կա, ես նախորոք չեմ ասում, բայց հետո կկարտակ կտենակ ենդեղ գրացա դինո էլ, այսինքն թարսնայեք, կլնի լիանգիտ, ուրեմ են այդ թերտիկները կոչվում են դինո էլ ա։ Ավարտվեց քաղաքիկ հումոր հաղորդումը, եթե այժմ դու հեռուստացույցի առջև նստած մտածում ես և ասում ես այսպես նաև տատս կարող էր ծիծաղեցնել, ապա վերցրու քո տատուն և այցելիր մեզ մոտ գյուր, եթերում քաղաքիկ հումորն էր։